Նոր ինստիտուտի ներդրումը միանշանակ ենթադրում է նաև նոր կադրերով համալրում, այսինքն դատախազությունը համալրվելու է համապատասխան մասնագիտացում ունեցող կադրերով, այո, առանձին ստորաբաժանում է լինելու, որը համալրված է լինելու համապատասխան մասնագիտացված, վերապատրաստված մասնագիտացված կադրերով, որոնց թվականակը հակակոռուպցիոն ռազմավարությամբ որոշված է։ Ինչ վերաբերում է դատախազության որպես իրավասու մարմնի ընտրությանը, ապա պետք է նշեմ, որ դատախազության սահմանադրական լիազորություններից է պետության շահերի պաշտպանությունը, այդ թվում նաև գույքային շահերի պաշտպանությունը, և դատախազությունն այսօր էլ հնարավորություն ունի համապատասխան հայց ներկայացնել դատարան պաշտպանելու համար պետության գույքային շահերը։ Այս առումով ներկայիս իրավական կարգավորումների առկայության պայմաններում հնարավոր լուծելի տարբերակը եւ ամենահարմար տարբերակը, այսպես ասեմ, ամենաարագ լուծելի տարբերակը եւ ամենահարմար տարբերակը դատախազությունը որպես իրավասու մարմին համարելն է։ Ընտրվել է ՇՄ 50 միլիոն, ես նայեցի առաջարկությունների եւ քննադատությունների մեջ, նաեւ հնչում էր կարծիք, որ ինչու 50 միլիոն, ինչու ոչ 25, որովհետեւ կարծես թե շատ մեծ թիվ է 50 միլիոնը։ Ոնց է, ինչ սկզբունքներով է դա ընտրվել եւ հնարավորություն կա ցուկ իրոք ՇՄ-ը իջեցնել։ 50 միլիոնը ընտրվել է այն կանխավարկածը հիմք ընդունելով, որ հասարակ քաղաքացին իրեն չզգա այս օրենքի կարգավորման տիրույթում։ Ինչ է սա նշանակում։ Նախագծում ընտրված են կոնկրետ ազդակներ հանցագործությունների տեսքով կամ պայմանավորված կոնկրետ կարգավիճակով որոշակի հիմքեր, օրինակ պաշտոնատարանց հանդիսանալու դեպքում, որ քաղաքացին այսպես թե այնպես չպետք է իրեն համարի այս օրենքի կարգավորման տիրույթում գտնվողանց։ Միևնույն ժամանակ ընտրվել է երկրորդ չափանիշը, դա որոշակի ՇՄ-ն է, եւ ընտրվել է 50 միլիոնը իրականում հիմք ընդունելով ներկայիս աշխատավարձերը եւ գույքի շուկայական արժեքը, եւ պետք է մի բան էլ նշեմ, որ այս ընտրված արժեքը կարելի ասել պայմանական է այն առումով, որ մենք կարող ենք քննարկել ինչու ոչ 60 միլիոն, ինչու ոչ 40 միլիոն եւ այսպես անսպառ վիճակ։ Այսինքն ընտրվել է 50 միլիոնը, որը բացառում է հասարակ քաղաքացու այն մտավախությունը, որ ինքը կարող է հայտնվել օրենքի կարգավորման տիրույթում, եւ համապատասխանում է ներկայիս գույքի շուկայական արժեքին եւ աշխատավարձերին։ Քաղաքացի ասելով նկատի ունեմ իրավը հպատակ Հայաստանի Հանրապետության քաղաքացուն, որը թաթախված չի եղել կոռուպցիոն գործարքների մեջ, որը չի կատարվել քրեորեն պատժելի արարք, որը նախատեսված է հենց նախագծում, այսինքն հանցավոր խմբավորման անդամ չի հանդիսացել, թմրանյութերի ապօրինի շրջանառությամբ չի զբաղվել, տրաֆիկինգով չի զբաղվել եւ այլն։ Չի արել մտածելու բանալ չունի։ Հիմա եթե Պաշտոնյան օրինակ ապօրինի ինչու 50 միլիոն դիզել է, դա այսօրվա եթե համակնենք թեկուս աշխատավարձերը, հսկայական գումար է, ասենք քանի 100 տարի պիտի մարդ աշխատի, որ 50 միլիոն օրինակ իր աշխատավարձով, չնայած 300,000-ով օրինակ դիզի կամ այս գույք։ Արտասահմանային երկրներում գոյություն ունեն երկու տարբեր ինստիտուտներ, մեկը ուղված է չհիմնավորված հարստացման դեմ, այսինքն լուծում է այդ խնդիրը, մյուսը հանցագործության արդյունքում ձեռքբերված գույքը բռնականձելու հետ է կապված։ Եթե մենք խոսում ենք հարցագործության արդյունքում ձեռքբերված գույքի մասին, այդ դեպքում ՇՄ-ը ընդհանրապես կարևոր չէ, առանց ՇՄ-ի ցանկացած գույք, այո, ցանկացած գույք, որի ծագումը հանցավոր է, այսինքն հիմնավորվում է այդ գույքի եւ հանցագործության կապը, միանշանակ ենթակա է բռնականձման։ Այս ինստիտուտը այլ խնդիրների կարգավորմանն է միտված եւ այդ է պատճառը, որ ընտրվել է նման ՇՄ։ Սենց մի հատ հարց, ով է, այսինքն ոնց է սկսվելու գործընթացը, հայ, ենթա, այսինքն ով է իմանալու, որտեղից է իմանալու այդ կասկածը, ով է ստուգելու, այսինքն որտեղից է։ Մենք X Պաշտոնյային ոնց է որոշելու, որ իրա, չգիտեմ, իր ունեցվածքն ու օրինակ օրինակով հասկացես, տեսեք, նախ հիմքերը ես նշեմ, հետո կոնկրետ օրինակով փորձեմ ասել, ինչի մասին է խոսքը։ Օրենքի նախագծում հստակ նշված են այն հիմքերը, որոնք կարող են ազդակ հանդիսանալ այս ուսումնասիրության վարույթը սկսել։ Հիմքերը մեկ բացառությամբ կապված են հանցագործությունների հետ,
Այսինքն պետք է քրեական վարույթ նախաձեռնվի կամ քրեական վարույթի իրացումը իրականացումը անհնար լինի, որպեսզի այս ուսումնասիրության վարույթը հարուցվի արդեն իսկ, այսինքն մենք ունենք հստակ ֆիքսված հանցագործությունների ցանկ, որոնց վերաբերյալ քրեական գործերի առկայության պարագայում կամ քրեական գործ հարուցելու անհնարության դեպքում մենք կարող ենք նախաձեռնել ուսումնասիրության վարույթը։ Միակ հիմքը ցատախազությունը իրավակիրառ մարմինը։ Միակ հիմքը, որը ես նշեցի որպես բացառություն, դա այն է, երբ օպերատիվ տվյալներ են ստացվել, որ պաշտոնատարանձը ունի ձեռքբերել ապօրինացակում ունեցող գույք, սա այլ ընթացակարգ է ենթադրում։ Այսինքն օպերատիվ հետախուզական գործունեությունը իրականացնող կոնկրետ մարմիններ գոյություն ունեն Հայաստանի Հանրապետությունում, եւ այդ մարմինների միջոցով ստացած տեղեկատվությունն է միայն, որը ստուգվելուց հետո կարող է հիմք հանդիսանալ ուսումնասիրության վարույթի նախաձեռնման։